Ալեքսանդր Կոչուբաևը փաստաբան ձերբակալված է 24-ժամյա ռեժիմով դատարան ներկայացնելու նպատակով նրա նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց քննարկելու համար։ Ձերբակալվել է եւ նրան մեղադրանքը առաջադրվել քրեական օրենսգրքի 490-րդ հոդվածով, որը նախատեսում է դատավորի, դատախազի, քննիչի նկատմամբ արատավորող տեղեկություններ հայտնելը կամ այնպիսի տեղեկատվություն հայտնելը, որը որ էական վնաս կպատճառի նրանց իրավունքներին եւ օրինական շահերին։ Ինչպես արդեն հայտնի է եւ դրա մասին մենք արդեն հայտարարել ենք, որ Ալեքսանդր Կոչուբաևի մեղադրանքը հենց կապված է իր վերջին Facebook-յան սոցիալական, այո, գրառման հետ եւ որտեղ դուք հիշում եք, մասնավորապես կային ձևակերպումներ, միգուցե որոշակի չափով կարող է այլ անձանց մոտ տպավորություն ստեղծել որպես վիրավորական, բայց մենք շատ լավ գիտենք, որ վիրավորանքը որպես այդպիսի արդեն իսկ ապաքրեականացվել է վիրավորանքի համար, որովհետեւ տվյալ պարագայում քրեական պատասխանատվության ինչ-որ չափանիշ նախատեսված չի։ Տվյալ պարագայում նրա գրառման մեջ որևէ արատավորող տեղեկատվություն չկա, որովհետև արատավորող տեղեկատվությունը մենք հասկանում ենք այնպիսի տեղեկատվություն, որը օբյեկտիվ իրականությունում գոյություն չունի, կեղծ է։ Իսկ եթե դուք ուշադիր եք եղել, ապա գրառման մեջ որևէ տեղեկատվություն որպես այդպիսիք չկա նախատեսված, այլ տվյալ պարագայում պարզապես գնահատական է տրված նրանց, այո, վերաբերմունքը եւ գնահատական է տրված նրանց անձի վերաբերյալ։ Ինչ վերաբերում է մյուս հատկանիշին, օրինական շահերին եւ իրավունքներին էական վնաս պատճառելը, մի փոքր դժվար եմ պատկերացնում, ինչպես Ալեքսանդր Կոչուբաևը առհասարակ այդ գրառմամբ նրանց օրինական շահերին եւ իրավունքներին կարող վնաս պատճառել, բայց ներկա պահին ունենք այս մեղադրանքը։ Բնականաբար դա հենց կապված է Ալեքսանդր Կոչուբաևի անձի հետ, երբեմն նրա խոսքը շատ սուր է, նրա քննադատությունները շատ սուր են, որոնք միգուցե շատ դեպքերում հաճո չեն որոշակի անձանց ականջներին եւ բնականաբար այս պայմաններում այս պահին ունենք այս իրավիճակը, պայքարելու ենք եւ մեղադրանքի վերաբերյալ նաեւ պարոն Կոչուբաևն է դիրքորոշում հայտնել, որ մեղքը չի ընդունում, ցուցմունք տալուց հրաժարվել է, վերահաստատել է, որ դա իր գրառումն է եւ ինքը նույնպես նաեւ հայտնել է, որ այդ գրառման մեջ կոնկրետ այն ձևակերպումները, որոնք որ կան, համադրենք այն հոդվածի հետ, որը որ նրան մեղադրանք է առաջադրվել, դրա հետ առհասարակ աղերս չունի։ Պարոն Ալեքսանյան, ընդհանրապես ինչպես եք վերաբերվում այս քաղաքական բռնաճնշումներին, հերթը հասել է փաստորեն փաստաբանների։ Դե տվյալ պարագայում պարոն Կոչուբաևը բացառություն չէր։ Դուք շատ լավ գիտեք, այնպես չի, որ ձեր կողմից որակած հետապնդումները Հայաստանի Հանրապետությունում առաջի անգամ են կամ եզակի են, դա արդեն շատ մեծ տարածություն ունի որպես այդպիսիք։ Վերաբերում ենք դրան բնականաբար ոչ դրական, բայց ունենք այն ինչ ունենք, պետք է լինենք ուժեղ, պայքարենք այսքան բան։ Ինչ է Ձեր կարծիքով իշխանությունը ինչ է փորձում սրանով ասել։ Տեսեք, ես մի անգամ չի, որ առիթ եմ ունեցել դրա վերաբերյալ խոսելու, չեմ ուզում վերացական դատողություններ անել, թե իշխանությունները սրա հետ կապված ինչ են ուզում ասել, անել կամ ապացուցել։ Ես կարծում եմ նրանց գործողությունները արդեն իսկ այնքան ակնհայտ են, որ ամեն ինչի մասին խոսում են եւ պատասխանը դրա տալիս են։